Ինչ բարապոլորին դեզ հետ Լևոնն է եւ մենք այսօր սկսում ենք նոր Let's Play նոր Minecraft-ում։ Այո։ Ինչ նոր Let's Play, ինչ նոր Minecraft եւ այլ հարցերի պատասխանները դուք կստանաք շատ շուտով։ Ինչպես հիշում եք, մենք մեր top Let's Play-ում ասացինք, որ եթե ձեր դուրը գա այս Let's Play-ը, մենք սկսենք մեր Let's Play, որտեղ մոդեր կավելացնենք Minecraft-ը ուղակի ցենց ասած ավելի թարմ, ավելի լավ սարքով, հա, ու ավելի հետաքրքրացնող, բայց շատ բան չփոխող։ Ես այդ բորկեն գտել եմ, շատ դժվար էր, շատ դաժան է իմ կոմպի համար, հա, ու նենց որ մենք պետք է փորձենք մի բան անել, այստեղ շատ տարբեր ու լիքը հետաքրքիր մոդեր կան, որ ուղղակի Minecraft-ը հետաքրքրացնեն, խոսքի ագրավի ավելացնող մոդ է։ Խաղում եմ շեյդերներով, տեքստուր պակով, որ գոնե մի քիչ սիրուն լինի, որ sense սիրուն բաներ լինի մեջը, բայց ուշադրություն չենք դարձնում ագրավին։ Կենթայինների անիմացիան է մի քիչ սիրունացնում եւ այլն եւ այլն։ Ոշում ահա որ հետաքրքիր Let's Play-ը մեզ բոլորի սպասում։ Այո, նախ առաջին հերթին մեզ պետք է գտնել տարածք, որտեղ մենք ապրելու ենք, երկրորդ հերթին մեզ պետք է գտնել անտառ, որտեղ մենք հայտահայտությամբ կզբաղվենք, այս ապուշ կենթայինները մեզնից ամեն ինչ խլում են, նոր սունդուկի մեջից ուտելիքներս էին ցրում, ուտում էին, միջև ես ուզում էի վիդեոն սկսել։ Ցիտիկները այդտեղ շատ են ծլվելում, այ, ոչմ հետաքրքիր ձայնային հետևանքներ կա, օրինակ ջրի մեջ լսում եք ինչ ձևա ձայնը լսվում, դուրս ինչ ձևա, ոչմ ահա որ հետաքրքիր Let's Play-ը մեզ սպասում, բիզոններ, լավա, որը աշկա քորցնում, հերվում, ծորենի դաշտը, ինչա, չգիտեմ ինչա, սենց ֆիզիկա ավելացնող մոդ կա, սենց բրդում ես, հոտերը բրդվում է, ոչմ ահա որ հետաքրքիր է լինելու, չգիտեմ սենց օրինակը բրդվի, չէ, սիպտի գրես որ ավելանան ու լավ, ոչմ ինչևէ։ Չգիտեմ ես ինչ տուն է, եկեք մոտիկանանք այս տանը, մենք խաղում ենք առանց Game Rule, դա արդեն շատ վատ է, որովհետև եթե այս տուն այդքան էլ բարեհամբույր մարդիկ չլինեն, մենք կմերանենք բարձս։ Ձեզ կտոնի բուտ ես, դա, այդ, սունդուկ, բոչկա, սունդուկի մեջ ինչ կա, սունդուկի մեջ գիրք, ուտելիք, ժիլեզի կտորներ, իհարկե ձայնային երանգները շատ հաճելի է, բայց ինձ թվում է մի քիչ շատ բարձր է։ Այո, իշնենք ներքև, ստե բալկոնա, տեսնենք ստեղ ինչ կա։ Դա էլի ոչկա է, գրավատ, ոչկա, բացենք դուրը, դուրն է լապուշ ֆիզիկա ունի, կարաս բրդվում ավանը անում եք, ասենց որ կայնում ես, լեղվում ես դրան արանք, օքե։ Վերջի փորձել, հավաքում ենք ստեյցս վերջին օրս կենթայիների ձայները, ինչ բարձր է, մամա ջան, մուզիկա, քսելի քիչ ասնեմ, հերիքը լավ, հերիքը ավելոր ձայներ հանեք, ընդենակ ինչ հետաքրքիր ձևով ուտելիք ուտում, բայց միևնույն է կենթայիների ձայները շատ բարձր են, ասես որ ակրուժենի, ու ցենց, ասենց է ճերականը, քան իդեալական չի, բայց դե ինչ կանենք, ինչ անենք, այո։ Ոշմ։ Ինչպես ասացի, այստեղ լիքը հետաքրքիր բաներ կան, որ մեզ ահավոր կօգնեն ու մեր խաղը հետաքրքիր կդարձնեն, օրինակ սեսել ալում շարժել, ուղղակի շատ կարճ է հիմա ցեպը։ Ոշմ, դամնից ցույց կտամ ձեզ, ես մի քիչ այտենց բանը աշխարհ եմ ածել, այտենց ուսումնասիրել եմ, էլի մինչև խաղալը։ Գիտեմ, ունենց բան եմ ընտրել, որ աչք չի ցավացնի շեյդերներ, ու արևին նայելն էլ այնպես ցավոտ չի, դա մի քիչ շատ լուսավոր է դարձնում Minecraft-ը, բայց դե ինչ կանենք, ինչ անենք։ Այ, ընդ էս էլ դեռ ոնց որ դաշ, լավ, եկեք էս ծառը կանդենք ու միանգամից մտածենք Let's Play-ի անունը, ինչ կարելի է դնել Let's Play-ի անունը։ Այ, նոր Minecraft, ես ցույցում եմ իդեալական անուն կլինի, որովհետև ինքը Minecraft-ը թարմացնում է,
ու հետաքրքիր բաներ ավելացնեմ իր մեջ, ես որ իսկ հիմա նոր Minecraft պետք է լինի իդեալական անուն։ Իսկ մինչ շայտ մոտիկանանք մեր նոր Minecraft-ի նոր դանջերին։ Նոր Minecraft-ի նոր դանջերում շատ ցավոտ ար նախ FPS-ի արմով, երկրորդ հերթին ես տեսա այնտեղ օ ինչ հետաքրքիր ձևով քանդվող հոպարը վրա եկնես վազում, հաջող հոպար։ Ո՞, ես ընդ է գյուղ եմ տենում, այս, եթե ես գյադեք հետևնեցիս չգան, արժի գնալ այդ գյուղում ապրել։ Ես գյադեքը մեր հետևից չեք են, շատ լավան։ Խնձորը կերանք, լավան։ Մարից բարձրանանք մեր գյուղը։ Իմ համար նկայլը շատ դաժան է ժողորդ, իմ սնց տերևում է 90-60 FPS, 60 FPS, արդեն ցավոտ է իմ համար նկարելուց։ Ահա, ստեղ տեսնում եք ինչ սիրուն է գալի ու վեդամբլիները։ Գյուղում մարդ չկա, գյուղացիներ։ Շիլեզնի գոլեմին նայեք ինչ սիրուն է քայլում։ Իսկ Minecraft-ում դες բաներ չկա, գյուղացիներ ինչ սիրուն են աշկեր են թարթում բան։ Եվում դանշ կա, ստեղ ոչխարներ կան, ստեղ ինչա գրած, ինչ-որ բան գրած է, 100 բլոկ, 500 բլոկ դուզից։ 10 դիզայներները սիրուն ձևով ասարկած, իմ դուրը գալիս է։ Ուղղակի որ շուշուտ է գալի, այդ իմ դուրը չի գալի։ Բայց ինչև է, հավաքենք ծորեն, որ ուտելիք ունենանք։ Ու քանի մութը չի ընկել, մարից սկսենք մի տեղ մեզի դոմիկ սարկել։ Չգիտեմ ես անգամ ես տեղ ինչ-որ բան կանեմ թե չէ, գյուղ չեմ ուզում ես անգամ վերցնեմ, էլի 4 զամակ սարկեմ, չէ, ես անգամ քիչ-թո տարբեր գանցած լեսպլից։ Դե պիգլինների տուն թանգարան կա կողը, ոնց որ հեռու են գնում։ Հավերին նայելով կասեք ինչ թույն հավեր են։ Ավելի շատ ակտորի նման ծաղիկների հոբիտ, բիզոններ, երվում ես իմ ինչ։ Ես ինչ ունենամ ես ձեր լեսպլի ձեր դուրը կգա, որովհետև իմ դուրը կավիս եմ։ Ասեք սենց որ բրդում ես մենակ երիկը ծաղիկները։ Մենակ սիրուն տեղ է պետք գտնել, դա շատ դժվար գործ է։ Շատ են հա սիրուն տեղերը, բայց մեր աչքին հարմար սիրուն տեղը, լինի դուր այս ջուրն է գալի, ասես որ նայում ես ջրի մեջ երևում է այն շինությունը։ Մտնենք ջրի մեջ, լողալով եթանք, ջրի տակ էլ է սիրուն, ջրի տակից արևն էլ է սիրուն։ Այ, ճիշտ է, իմ համակարգչի համար սիրունությունները շատ ցավոտ է, բայց հույսում եմ ձեր համար հաճելի կլինի ու ես իզուր չեմ նկարել մի 100 սերի, հետո բազմի ձեր դուրը չի գալի ու ես չգցեմ այդ ամեն ինչը, այնպես որ ձեր լայքերով այդ ամեն ինչը ցույց տվեք։ Այ, спасибо։ Ուղևորվենք առաջ, տենանք առաջ ինչ կա։ Ստտունք սարքեի, բայց դա էլի տենում եք, այդքանը գեղեցիկ բիոմ չի։ Վերևը ճայերն են ճրճվում։ Հա, ստե մինիմապի մոտ կա, որը թույլ չի տալիմ ես տելեպորտելներ, այսինքն որ չիտերսկի չլնի էլի, պրոստը կարաս մետ կա դնես ու իմանաս որդե ինչն է գտնվում ու ոստես վերևի հատվածում երևում ագաստ այդ գծի, հասկանաս որ ուղության պտի գնաս։ Այ ճայ ենք տեսնում, վաու, ոչխարներ ենք տեսնում, բարև ոչխարներ, ոնց եք ոչխարներ, ճախկ, ճլախ, ճախկ, ճլախ, կներեք ոչխարներ, ես չէի ուզենա, ինձ մի հատ բանը հետաքրքրում, շանշա, արմալա, այ, նո, կովեք կամ օտակայքում իսկ մութ հանգնում ես, չգիտեմ ստեմ մութ հանգալ ժամանակ ինչա պետք սպասել, ես կովը մեջտեղից կդրվավ, հենց որ արագ է պետք գնալ ու տանտեղ ճարել։ Չաճելի ձեն է գալի ուտելուց, հավեսըդ գալիսը, ինչո՞ չէ իմը չեմ հուշիվը, լավ պրծանք, այն ափին իստում է, էյ, Ավայ ծաղեր են նրա ուջուրիկ։ Սեզ մեր են ապին ապրենք։ Լավ երկը խորանանք ինձ թվում ավելի լավ կլինի, քան ստեղ։ Ստեղ ադն ու էնն էլ ուրուչի ծարած, հա։ Ամեն ինձ սիրուն է, մայրամուտ, երկինք, տեզերք,
հավեր, այ ենոտներ ուրոդիցավ, որ ուտելիք են կողանում, օհ, նա մարդավարի բիոմի հույս եմ ես զգում, ինչա առաջներես, բան հետաքրքիր չի, այն լերան գլխին ինստոման ինչոր միտեղ կայլիատ ունը սկսել սարքել, հետագայում կորոշենք ինչ ձևիտ ունենք ուզում. Եմ մենակ պետք է այդ լերան գլխին բարձրանալ, այդ ձեր համար մի քիչ մութ այստումա, ով, սենց աշխատում ատուզեց, սյամ, տենում եք ինչ գեղեցիկ զոմբի է, ախ, խպում մեզ, զոմբին գեղեցիկ է, բայց իրա խպած, սկիլետի խպածը շատ ցավոտ է, հող կա մոտներս, բարձրանանք վերև, հա, որ վերևը միտեղ մեզի տուն սարքենք, ահա, հոպ, հոպ, պարկուրը մասցեր, տանտեղ գտնելը միշտ էլ գիտեք որոր լես պլեյներում, ամնել դժվար, վավ, ո մայ, ես տեմ ուզում ապրեմ, ինչ է, չգիտեմ ես ինչ է, բայց դենց սիրուն տեղ էր դրած, կարելա հետագայում ստեսնս գյուղ սարքել, նու ժամանակավոր տուն, ստե ես կապրեմ, մինչև հետո կասկանամ ես ինչ եմ ուզում անեմ, հետ դուղը դնենք ստե առաջնային, մի հատ սունդուկ ներ, սունդուկ ներ, մերսի, այս վակելը կանդում ենք, այս իդելում ենք ստեղ, այս վերշերը լսնում ենք, այս իսենց լնում անել, այս ենց լնում անել, եկալում ենք ես, եկալում ենք ես, մետ գրավատ ենք ստեղ դնում, ու պարկում ենք կնելու, սյա, սպի մայարատ ես ուսնի, արկան կնանք, առավոտը բարի չէ լևոնի համար, ինչպես միշտ, որտև լևոն է լիպտի աշխատի, սենց ենք անում, սենց, մի քիչ պայտ, ոգ, հազար ու կարտոլ կա մեր մոտ, հելը որ ձեր չենք տա դրանց, ով հետո ֆերմայում տնգենք, ինչը պատարվում, 6 մայի ձենը դուք էլ եք չէ, լսունիստով մենք եկել ենք 6 մայի տուն, ու այդ ամեն ինչը լավ վերջաբան չի ունենալու, ես հիմա ճիշտ ասած կնոպկեն եմ մանգալի, որ կնոպկով են ստեմ հետ կա դնում, նաստրոյկի, ուպրավլենյա, նազնաչենյա կլավիշ, դվիժենի, ինվենտար, տորսիցի վերկար, ռազնայա, չեմ, կոմպաս, ատվիս սպիսեք տոչեք, սազդայց տոչքում, վ, կնտրոլ, վ, կամ, վ, ահա, վ, նեյմ, ահա, հոմ է, սախրենից, ալդ թաբ ենք անում, սյո, նորմալը, հոմ ենքա, հոմ ենքա, առավ դես կբացեք դուրը, դուրեց, սյո, մեր տան տեղը մենք գիտենք, իսկ գիտենք, որ տան մոտակայքում էլ, ինչ-որ վատ ձենով մոր գուրկը, որ գծել եմ կացնահարեր եմ դեց, հելենք վերև նրետ ենք ինչ կա, ու կասկանանք արդեն մեր ապագատունը, որտեղ կկարհությանք, բաղողնցի ունանտա, սիտիկները ծլվլում են իրանց բարձր անասում ձեներով, տավարից հավերը, զեց, դմեր, ասոս չեմ կարամի քիչը չանգերը լողուտանեմ, դե չէ իմ կոմպը, ինձ կասի հաջող, այս տեկալը տունը սարքել, որ ստեղից բացվի է սիրուն տեսարանը, ներքևը լավակա, որը վարհրում ամեն իմ չույսնեմ, հետո չի գա վարհելով իմ տուն հասնի, լավ, լավ, գեք մի քիչ ծար հավակենք, բայց ոչ պետի ստապարվել է, ավմի քիշը մի հատ ծարկան ենք, որ ծարակիս այդ պանդեր չթողենք, ծարակը տնգենք դաժը, սխանձերը կուտենք դաժը, ու կետենք շախտա գտնենք, մտնենք շախտա, մեզ, այ, արջը բարի չեն,
Արջերը 4 են, 4 արջեր, կը, իս ինչ մութաստ է ժողովուրդ, ու ձեր համար տեսեք լուսը պահել եմ, որ չասեք մութ տեղեր մի գնա, ինձ կելում են շախտախի, ես կելում ախեր, որ շախտա չգնամ, հետը ուր կհասնի, ստանդաղը կանդում է, Այ, մինչև ես տը ինքիչ ինձի քարից վեշեր եմ սարկում, դուք կարա կիշնեք ներքև, լայք դնեք, կոմենտ գրեք, ինչ եք մտացում ես Let's Play-ի մասին, հավանում եք, չեք հավանում, խիչ եք հավանում, եթե հավանում եք, ինչն եք հավանում, ես մեծ սիրով ես գեղեցիկ չի լինում, որ ես ծրեմ ու չասեմ, որ դեից եմ վեգել ես որկեն։ Եթե կուզենակ կաշեք, ընդեղ մի քանի վերսիա կա թուլ կոմպերի համար, միջին կոմպերի համար և այլ են։ Հավատացեք, եվ որ ասվան միջին կոմպերի համար, իմ Իպեր է տարակավ, տարավ իրա հետ պահուկին, սույցի դեր, բայց ես պահուկից ճիշտ ասաց վախեց այլ եմ ստելի, զոմբի, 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 գրիպեր էլի, չկան գրիպեր կա, զոմբի գլուխը կդրվավ, մայք ու գլուխն եմ կդրելու, բայց դեն չոր հետաքրքիր բան չկա, մենակ ուգել կաստեմ, շատ վատ շախտա էր, գիտեմ աս, դեմ ներս ինչ-որ բան ենք տենում, 91 մետր ենք տենից հեռվան, այնց որ կարան կարախային գնանք էլ որ, նոյ, ինձի մենակ այս սամեր ինչից ես ծաղերի ես լիստվան էլ է չի դիզում, բայց դե ինչ կարանք ինչ այնց ատո սիրուն տերևները իրավրիս բողպում ընգնում, ամ, պիլեջերների տոմնը, վայլուզ ես ձեր հավեսը չկա, դավայց է, լավ մնակ, հեք հաջող ասեցի լավ մնակ, աստանևիցիս, պաժալոստա, սյո, ստումը դժար իրենք իմ հետևից գան, ու մեզ շախտայ է պետք գտնել, սիրում ոչխարը ականձներով, իսկ Minecraft-ում ոչխարը ականձներ չունի, մեղու, է, ճանջ, մեղու չէ կնրեք, ճանջ, չգրեք կոմենտներում, այդ մեղու չէր, ճանջ էր, նավ, ես առաջարկում ինչ-որ մարդիկ գրում են, որ պատասխանել եմ երկե, բայց ինչ-որ մարդիկ ենց մոտ էլի հարցեր կարաչանախ եմ մեկ-մեկ էկրանը կախում, հետ էկրանը չի կախում, այլ ես եմ ուղակի նայում եմ քանի ռոպեա վիդյոմ գնացել, Ահա, ստե ինչ կա, ստե սենց սենց, ստե սենց սենց, բումագը, կվեկալ ենք, եսի կհակնենք, կներեք, բարվ ձեզ, վավ, դուզոտ ինձ, սեք ոնց ընգա, բարվ ձեզ, ու եսա վերևիս լուկը պագում եմ վրեզ, ես մեմ եմ ստեղ, վիլեպիս միշնո Ω, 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 իս ինչո, իսի զոմբի է, մերսի սկիլետ, մերսի, մերսի, դու իմ սիրած սկիլետն է իր, կներեք, բայց ես ձեզ կկանդեմ, հա, մերսի, ուտ էլիկ, ես ինչա, ավ կվեգել ենք, հետո կցանեք, հաղաց ուտենք մի քիչ, ծեպեր աստեղ ինչ-որ, բարև ձեզ, բարև զոմբի, ոնց է զոմբի, էլի հինտեներն ես մնով զոմբի,
Երևի շատ զոմբիներ են գալի, դու հետ չի գալի, իրենք թրով են։ Այսի քանդում եք։ Չո, շատ լավ ալում, պլուսն էլ պրծնում է։ Ուսեր ու պրծնում հն շատ մութ ալում, այսեր, ո, սեք կնիժնի պորկեք, եթե դու կձիպ չես, դու չեր իմանա, որ ստե սունդուկ կա։ Եմ եչ կոժնի շլվար, պետ կգա, բուզիրո կոպիտը դուզեց, ինչորնով տաստի ժենյա եկավ, կոյվ, չգիտեմ իս, ահա, ոսկի, օպիտ, ստրել, սենց, շալվարել, որ չեմ վեկալի էլ հետես, այսի պետ չի ուրաման, ահա շատ են է վեշերը, կոմեց, լավա, մի կոմեց տեղ չկա էր մոտս, դաժը զալատո յաբլիկ եկը վեկալ եմ, ահա, սկլինոյ պլոծը գնաց տեղ, շնորհակալություն, վաու, այսի սենց կանենք, էլ ենք վերև տնենք ինչ սեները բարում, կարուս ձեզ, ես առաջարկում եմ, դուք չառաջարկեք ոչի բան ու մերնեք պլոստը, ու, ռոմբի գլուխ, է, գլուխ չէ, չիլ ես, ռոմբի գլուխ, ուր դրեցի, վակել ես, մեզ վակել ունեմ, ետել ունեմ դրեց վեգել ունա, սա կվեգել եմ ժողորդ վակել է ձերս, մի ռոպը, մի ռոպը, սենց ենք անում, դա, լավ, սենց ենք անում, հոպ, հոպ, խանա ենք էլի, մի բան վեգել ենք, որիս չգիտեմ ինչ, բարև ձեզ, ծաղեմ ձեզ, ստեմ, բալկեք, դիկվինի պիրոգը կվեգել ենք լինոյ պլոցի տեղը, ասի դեզ չեմ կան, դիս ինչ են գետնի, ենք լինոյ պլոցի տեզեց, ստեն չէ կոս, նոս, աղ գլուխս, վաո, մենք մակրեցինք մեր աղաչի տանջը, ռմը մենք ուղևորվենք տուն, ու երևի թե, այո, երևի թե չէ հաստատ, կավարտենք եսրվա սերիան, ինձ թվում է հետաքրքիր սերիեր, ու դուք էլ արդեն կորոշեք արդյոք ուզում եք դիտել այս լեսպլիը, թե ոչ, ձեզ հետաքրքրեց այս լեսպլիը, թե ոչ, ու նկարեմ այս լեսպլիը, թե ոչ, այ ծավոք սրտի չեմ կարը բաժանորդներից մարդ հրավիրեմ, որովհետև դժվար իմ կումպը հերիքցենի, որ ես մետել ջոր մեկին թողեմ, որ ես սերվերում խաղա, եթե հնարավորություն էլնի, կաղա նոտբուքովը սկսեմ նկայել, որը համ ավելի լավ լինի, համ ավելի քիչ կախի, հա, ֆրիզեր քիչ լինի, գնանք դեպի մեր տուրը, ես ու եմ հասկանում ստեղ գիշեր իշկանա տեղում, որովհետև նոր էր բրոդի գիշեր, կենա հելա էլի գիշերը, միշտ գիշերը, ստեղ առավոտ չկան, միշտ մութ աստը, 20 բլոկ, է, չէ, 70 բլոկ մնաց տունը հասնելում, 50, 32, 23, 20, 19, 18, 13, 6, 5, 4, 3, 2, 1, բարև ձեզ, ատկրիվայց ես, սպասիբը, սյո, այսքանով մենք ավարտում ենք մեր այսօրվա լեսպլեյը, բոլոր ինչ նորակալություն դիտման համար, դնում ենք լայքեր, բաժանորդագրվում ալիքին, գրում կոմենտներ, ցեխում զանգակի վրա, բոլոր ինչ նորակալություն և բոլորին ցտեսություն.